Չէի կարողանում երեխաների հետ համատեղել աշխատանքս։ Սա լուծում լինի, որպեսզի ընտանիքը ոտքի կանգնի։ Աջակցում է գործատուին, որ շարունակի առաջ գնալ։ Ես ավելի ինքնավստահ եմ դարձել։ Ես Թուխիկ Մկրտչյանն եմ, ծնվել եմ Աբովյան քաղաքում, ամուսնացած եմ, ունեմ 3 բալիկ, դպրոց են հաճախում 2 բալիկը, իսկ փոքրիկը նախակրթարան։ Չէի կարողանում երեխաների հետ համատեղել աշխատանքս, ստանում էի նպաստ, հին համակարգով, որոշեցի, որ սկսեմ աշխատել։ Ամուսինս ճիշտ է սկզբից դեմ էր, մտածելով, որ դեռ ժամանակը չէ, մի փոքր էլ երեխաները մեծանան, բայց ես հասկացա, որ իսկ ժամանակն է։ Անապահովության գնահատման նոր համակարգը նպատակ ունի ավելի հասցեական դարձնել եւ ներառել անապահովության համակարգում այն ընտանիքներին, որոնք այդ պահին հենց այդ աջակցության կարիք ունեն եւ բացի այդ աջակցությունը բավարար լինի, որպեսզի ընտանիքը ճգնաժամից դուրս գա։ Ոչ թե դա աջակցություն լինի, որ կախվածության մեջ դնի ընտանիքին երկարաժամկետ, ինչ-որ փոքր աջակցություն ունենալ պետությունից, այլ սա լուծում լինի, որպեսզի ընտանիքը ոտքի կանգնի եւ որն է ճանապարհը, որ ինքը ընդհանրապես անապահովությունից դուրս գա ու երբեք չվերադառնա, այդ աշխատանքն է։ Այս նոր համակարգով գնահատում անցնելու նպատակով դիմեցի Աբովյան սոցիալական միասնական ծառայություն, այնտեղ ինձ օգնեցին, որպեսզի օնլայն լրացնեմ եւ լրացնելուց հետո հաստատվեց իմ դիմումը եւ ես այդ ծրագրին մասնակցելու հնարավորություն ունեցա։ Այնտեղ ինձ առաջարկեցին, որ Էգաս գեղեցկության սրահը համագործակցում է իրենց հետ եւ կարող եմ դիմել այստեղ գեղեցկության սրահ, կան ազատ աշխատատեղեր եւ մատնահարդարման եւ վարսահարդարման։ Ես ընտրեցի վարսահարդարման մասնագիտությունը եւ շատ ուրախ եմ եւ իմ որոշման համար։ Որպես գործատու դիմել եմ Աբովյանի միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոն, ունենալով թափուր աշխատանքային տեղ, իսկ կենտրոնի սերտ համագործակցության շնորհիվ ինձ առաջարկել են որպես աշխատող Թուխիկին եւ շատ գոհ ենք կոտայքի զբաղվածության ծրագրի շնորհիվ է անցել մեր մոտ աշխատանքի ու որպես գործատու ես ինչ առումներով եմ շատ գոհ պետական աջակցության ծրագրերից, որտեղ այդ ծրագրերը օգնում են գործատուին միշտ կայուն մնալ, միևնույն ժամանակ ֆինանսավորում է հարկերը, որպեսզի գործատուն կարողանա այս ծանր շրջանում կարողանա հարկեր վճարել, աջակցում է գործատուին, որ շարունակի առաջ գնալ։ Առավոտյան նախ երեխաներին տանում եմ մեծին դպրոց, փոքրին նախակրթարան եմ տանում ժամ 8:30, հետո միջնեկ աղջկաս կենտրոն եմ տանում դասապատրաստման ու գալիս եմ այստեղ գեղեցկության սրահ։ Մի 2 ժամ հետո դուրս եմ գալիս, նորից գնում եմ երեխաներին տանում եմ նորից տուն, նորից գալիս եմ գեղեցկության սրահ, նորից եմ գնում 2 ժամից։ Անդադ ամբողջ օր ես գնում գալիս եմ, այդպես համատեղում եմ։ Դժվար է, բայց փորձում եմ համատեղել, որովհետև մտածում եմ, որ հիմա գոնե ձեռք բերեմ մասնագիտությունը, հետագայում որ երեխաները արդեն մեծ լինեն, գոնե մասնագիտություն կունենամ, քանի որ պետությունն էլ այդ հնարավորությունը ընձեռնել է, ուզում եմ անպայման օգտվեմ։ Արդեն աշխատանք գտնելուց հետո ես ավելի ինքնավստահ եմ դարձել եւ ավելի կազմակերպված։ Այս պահին ես ստանում եմ պետության կողմից աջակցություն, բայց ես ավելի շատ ուրախ եմ, որ գտել եմ աշխատանք եւ ավելի շատ կարեւորում եմ աշխատանքը։
Նոր գնահատման համակարգը խիստ կապված է հենց զբաղվածության հետ եւ քանի որ երկու ֆունկցիայի իրականացողներ մեր միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոններն են, համակարգը հնարավորություն է տալիս, եթե կա աշխատունակ անդամ ընտանիքում, անմիջապես նույն կենտրոնը զբաղվի նաեւ իրենց զբաղվածության հարցերով, այսինքն աշխատանք գտնելու հոգսը հոգա եւ օգնի քաղաքացուն գտնել իրեն համապատասխան աշխատանք դուրս գալ անապահովությունից մի առավելություն ունի համակարգը, որ եթե աշխատունակ անդամը աշխատանքի անցավ, քանի որ այնտեղ կա փորձաշրջան եւ այլն, որ կարող է հանկարծ աշխատանքը ընդհատվի, միանգամից անապահովության համակարգից ընտանիքը դուրս չի գալի։ Դեռ 12 ամիս շարունակում է ընտանիքը ունենալ պետության հոգացությունը, մինչև կկայունանա այս աշխատունակը անձը իր աշխատանքի վայրում, ու արդեն կկայունանա, կայուն եկամուտ կունենա եւ նոր միայն ընտանիքը դուրս կգա պետական հոգացությունից։ Հատուկ հիմա մենք շեշտադրել ենք դա, որ տարածքային կենտրոնները ակտիվացնեն այս զբաղվածության կտորը։ Ես իմ ապագան տեսնում եմ այս մասնագիտության մեջ եւ շատ կցանկանայի, որ ես ինքս էլ ունենայի իմ գեղեցկության սրահը։ Խորհուրդ կտամ բոլորային մայրիկներին, ովքեր որ մտածում են, որ դեռ բալիկները փոքր են եւ չեն կարող համատեղել եւ աշխատանքը եւ երեխաները, բայց արդեն գործի անցնելուց հետո կարողանում ես եւ համատեղել աշխատանքը եւ երեխաներին։